Նպատակը ո՞րն է, ինչի եք այստեղ հավաքվել։ Նպատակը նույնն է, ինչ որ 3, այսօր մենք պարզապես ուզում ենք անենք այնպես, որ Եվրոատլանտյան Դաշնքի որևէ ներկայացուցիչ չնեղանա, իրեն մեկուսացված չզգա։ Մենք երեք շնորհակալություն հայտնեցինք Ամերիկայի Միացյալ Նահանգների պետական դեպարտամենտին, այսօր եկել ենք այստեղ նույն երախտիկը հայտնենք Միացյալ Թագավորության Foreign Secretary Արտաքին Քարտուղարությանը, հա, Արտաքին Քաղաքական Քարտուղարությանը, որի պաշտոնական ներկայացուցիչն է դե ֆակտո Հայաստանում համատեղությամբ նաև Հայաստանի նախագահի պաշտոնը զբաղեցնող Արմեն Սարգսյանը։ Արդեն 2 տարի է նա լռում է Հայաստանում քաղաքական հետապնդումներին, յուրաքանչյուր դրվագից հետո տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ որևէ կարծիք չի արտահայտում։ Մենք ընդհանրապես ուզում ենք շնորհակալություն հայտնենք, որ նա նույնպես հետևում է իր կոլեգաների օրինակին, Լին Թրեյսի եւ այլ դեսպանների օրինակին, եւ չի խառնում Հայաստանի ներքաղաքական անցուդարձին, իրեն վերաբերելով մենակ Արտաքին դաշտում, չգիտեմ, Դուբայներում, արտասահմաններում, Դավոսներում տիեզերագնացության մասին ելույթներով։ Ինչ կարող է անել Հայաստանի Հանրապետության նախագահն Էսպանին, եթե փաստացի երկիրը ղեկավարում է վարչապետը։ Դե Հայաստանի Հանրապետության նախագահն սահմանադրությամբ օշտված է որոշակի լիազորություններով, բայց այստեղ պետք է շատ զգուշ մենք լինենք դե ֆակտո եւ դե յուրե ձևակերպումների մեջ։ Այո, դե յուրե Արմեն Սարգսյանը Հայաստանի Հանրապետության նախագահն է, բայց դե ֆակտո, քանի որ նա ոչ լեգիտիմ նախագահ է, ում նույնիսկ քաղաքացիությունը հաստատող կամ հերքող որևէ տվյալ մեջ չի հաջողվում ձեռք բերել, ին կարծիքով նա դե ֆակտո որոշել է չստանձնել իր պաշտոնը, իսկ իր լիազորությունները չկատարել։ Նույնը տեղի ունեցավ, երբ որ սահմանադրական դատարանի ուրեմն դատավոր պետք է նշանակեր ըստ էության, նա իր ուսերից այդ բեռը բարձեց ինչ որ Շինցու հանձնաժողովին եւ նշանակեց այն մարդուն, որի որ Նիկոլ Փաշինյանն էր ուզում։ Այսինքն իմ մոտ տպավորություն է ստեղծում, որ նա հասկանալով, որ նա լեգիտիմ նախագահ չէ, որ նա ընդամենը պետք է Հայաստանում կատարի Միացյալ Թագավորության դեսպանի դերը, նա հրաժարվում է դե յուրը իրեն վերապահված լիազորություններից։ Նա հրաժարվում է ստանձնել այդ աթորից բխող պարտականությունները։ Ես չգիտեմ ինչ հետևանք սա կունենա իր համար անհատապես, բայց կարծում եմ որոշակի խոհեմություն եւ մի քիչ շուստրություն կա սրա մեջ։ Առաջին անգամը չի, որ դուք գալիս եք նախագահի նստավայր, ինչ-ինչ հարցեր բարձրաձայնելու նպատակով, սակայն ինչքանով որ ես եմ տեղյակ, երբեք պատասխան չի եղել։ Ձեզ այս անգամ ինչ նպատակով եք եկել, ինչ այսպես ասած հավատով եք եկել, եթե ձեր ոչ մի, այսպես ասած, քայլին պատասխան չեք ստացել։ Դուք տեսեք թեր տեղեկացված։ Իրականում մեր նախորդ քայլերից մեկի նախագահն արձագանքել է, նա հերքել է այն փաստը, որ նա կապ ուներ Knightsbridge Global ընկերության հետ։ Հա, հեսա մեկնաբանը։ Մենք կարծողական նախաձեռնությամբ ենք հանդես եկել եւ պնդել ենք, որ քանի որ նախագահ հետապնդում է էներգակիրների շուկայում իր անձնական շահերը, իրեն առաջարկել ենք մենք փոխհատուցենք նավթով, որ նա ստիպված չլինի իր այդ ֆինանսական փոխհատուցումը փնտրել Ադրբեջանից։ Ինչինի պատասխան նախական հերքեց իր որևէ կապը նավթ արտադրող ընկերությունների հետ, Global Knightsbridge եւ այլն, բայց հետաքրքիր փաստ է, 12 թվականին, երբ որ նա հանդես էր գալի որպես Եվրոատլանտյան Դաշնքի անվտանգության ուրեմն հանձնաժողովի անդամ, նա հենց այդպես էլ ներկայանում էր, նա ներկայանում էր որպես Knightsbridge Global-ի նախագահ։ Այսինքն ըստ էության հերքել է մի բան, որը ինքը հաստատել էր մի քանի տարի առաջ։ Այնպես որ արձագանք եղել է, ցավոք սրտի այդ արձագանքը կեղծ է եղել, կեղծիկ է փաստորեն տարածվել, բայց արձագանք եղել է եւ ես այդ առումով, այդ նախադեպը հաշվի առնելով, լիահույս եմ, որ այս մեր լրության ուղտին նա նույնպես կարձագանքի, նախ կշարունակի լռել, ինչը երևի իր դեպքում չարյած նվազագույնն է, եւ միգուցե նույնիսկ քայլ առաջ գնա, բարի կամքի դրսևորում անի, ողջունի մեր այս ջանքերը որպես Հայաստանի եւ Եվրոատլանտյան Դաշնքի միջև այդ բրիջը, ասպետների կամուրջը, Knightsbridge-ը գցելու փորձ։ Շատ լավ, այստեղ պատրաստվում եք ինչ որ կոչեր հնչեցնելու հեռանալ։ Մենք պատրաստվում ենք գրավոր, ուրեմն հանձնենք նախագահին մեր
երաշտագիտության խոսքը, այո, դե ես անձամբ առանձնապես պլաներ չունեմ, տղաների համար չեմ կարող խոսել, քանի որ սա ինքնաբուխ ակցիա է, ինքը կազմակերպված չի եղել, թե ինչ կանեն տղաները, չգիտեմ, ճիշտ լինի իրենցից հարցնել։